Պարոն քաղաքապետ, իմ երկու հարցերն էլ ուղղված են բացառապես ձեզ, և ակնկալում եմ հենց ձեր կողմից պատասխաններ, քանի որ ոլորտային տարբեր են։ Ես առաջին հարցը տամ, պատասխանից հետո նոր երկրորդը, որտեղ կարծում եմ արձագանքելու կարիք այնուամենայնիվ կլինի։ Ուրեմն, վերջերս քաղաքապետան ձեռք է բերել թվով 9 ձնամաքրման և բազմաֆունկցիոնալ մեքենաներ, ինչին հաջորդեց անձամբ ձեր հայտարարությունը, որ Երևան համայնքը կդառնա սանմաքրում իրականացնող օպերատորներից մեկը։ Առնվազն ինձ համար սա մի փոքր անհասկանալի էր, որովհետև մի շարք հարցեր են առաջացել, այսինքն ովքեր են իրականացնելու աշխատանքները այստեղ, վարորդ, մաքրուհի, բանվոր, որտեղից ենք այդ ամենը ֆինանսավորելու, եթե տեխնիկական խնդիրներ առաջացան, օրինակ անվադողը ծակվեց, այնտեղ դիզելի խնդիր եւ այլ եւ այլ, այս ծախսերը ով է հոգալու։ Եվ որ ամենակարևորն ու ամենահետաքրքրականն է, Երևանը, կարծում եմ, տեղյակեք, որ մինչև երկու օպերատորներ գրավելը բաժանվել է երկու մասի, արևմտյան մաս եւ արևելյան մաս։ Ըստ էության, այստեղ մի քիչ սխալ է հնչում, որ բոլորս ասում ենք երկրորդ օպերատոր, ոչ, որովհետև այժմ գործում է երկու օպերատոր. Sanitec Armenian և Sanitec International, որոնք և իրականացնում են երկու մասի աշխատանքները սանմաքրման։ Հիմա այստեղ Երևանը դառնում է օպերատոր, ինչպես են բաժանվում աշխատանքները, այսինքն ո՞նց եք որոշելու, գուցե քաղաքի 3 մասի եք բաժանելու, կամ պայմանագրերից մեկը այնուամենայնիվ խզվելու է, այստեղ մի քիչ անհասկանալի է, որտեղ այդ 9 մեքենաները և հաջորդիվ եթե բերեք սանմաքրման այլ մեքենաներ, որ հատվածներով են զբաղվելու, ու առհասարակ Sanitec-ի պայմանագրերից մենք նորություն ունենք, թե ոչ։ Ու ես խոսակցություն եմ լսել, իդեպ խնդրում եմ դա էլ փարատեք, կասկածներս, որ Երևան համայնքը ձեռք է բերում սանմաքրման մեքենաներ և վարձակալության է տալու Sanitec-ին, այսինքն մենք համայնքի բյուջեից մեքենա ենք գնում տանք Sanitec-ին վարձակալության, թե ոչ։ Շնորհակալություն, ճիշտ հարց եք տալիս և հետաքրքիր հարց եք տալիս, կարծես թե այս թեմայով բազմաթիվ խոսակցություններ եղել են և ներքին շրջանակներում, և դրա մասին խոսել ենք, այս պահին վերջնական լուծում չկա, այս պահին գնում են քննարկումներ, օպերատորը երկրորդ, երբ խոսում է բոլոր առումներով երկրորդ օպերատոր, բնականաբար գումարները պետք է գնան այն գումարներից, որը նախատեսված է այսօր Երևանի սանմաքրման և աղբաղանության համար։ Այսքանը։ Շնորհակալություն, արձագանքեմ, այսինքն Երևանի բյուջեից են էլի դուրս գալու, թե այլ համայնքապատկան հիմնարկ է բացվելու, որն իրականացնելու է այդ գործառույթները։ Այսօր մոտ 5 միլիարդ 200 միլիոն դրամ տարեկան տրամադրվում է աղբանության, սանմաքրման, ձնմաքրման աշխատանքների համար։ Այդ